Ջան, ու դրանից հետո էլ հետ պատերազմյան ամբողջ բերը։ Մենք ակնկալում ենք վարչապետից ու փորձելու ենք այսօր հասնենք ինչ որ խրախուսական, ինչ որ մի բան էլի, չգիտեմ։ Ուրեմն մենք տեսնում ենք հետևյալը, քանի որ 19-ի երկրորդ զորակոչը, որը որ զորացրվելու ամռանը, արդեն մնացել է մոտ 3 ամիս ու պակաս, ճիշտ ենք համարում հենց հիմա էլ զորացրել այդ զորահավաքի երեխաներին, ճիշտ ենք համարում զորացրել հենց հիմա այդ զորահավաքի երեխաներին, իսկ մյուս երկու զորակոչերի մասով գոնե 6 ամիս կրճատում այն երեխաներին, ովքեր պատերազմ են անցել, ու այդ երեխաները կրել են պատերազմից հետո հետ պատերազմյան ծանր բեռը, թեկուզ այն երեխաները, որ եկել են Արցակուրց ու չեն կարող ասել վերադառնան, այդ երեխաները ևս կրել են այդ հետ պատերազմյան բեռը։ Չմոռանանք, որ դրանք դեկտեմբերի 22-ին եկած երեխաներն են, այսինքն նոյեմբերի 10-ից մինչև դեկտեմբերի 22-ը այդ մեծ ծանրությունը, որ կար, այս երեխաներն են կրել։ Իսկ այսօր տենում ենք հակառակ վերաբերմունք, հենց հիմա պաշտպանության նախարարությունը, ես չեմ բանում, ի՞նչ կառույց է առասարակ, ի՞նչ պաշտպանության մասին է խոսքը, ի՞նչ նախարարության մասին է խոսքը, հենց այսօր ամենացինիկ վերաբերմունքը դրսևորում հենց այդ պատերազմ անցած երեխեքի հանդեպ։ Հիմա տարբեր զորամասերից այս պահին երեխեքին հավաքել են ու տանում են, չեն ասում թե ուր։ Այն երեխեքին, ովքեր պատերազմ են անցել, տանում են այն մարդիկ, ովքեր փախել են այդ ժամանակ պատերազմից։ Այսինքն Արցախի տարբեր մասեր են տանում, այդ նկատի։ Չգիտենք, չեն ասում, ծնողը այսօր տեղյակ չի, ուր են տանում իր երեխուն, հիմա մեր ծնողը, միգուցե նպատակեր հետապնդում այսօրվա մեր հավաքը մասնատելու, որովհետև ծնողները բոլորը այսօր զորամասերում են, այս պահին բոլորը զորամասերում են, որպեսզի հասկանան իրաց երեխեքի հետ ինչա կատարվում։ Ուրեմն երեխաների հետ մշտական կապի մեջ ենք, ի՞նչ ես ուզում ասեն, այդ երեխեքը պատերազմ են անցել առանց տրտընջալու։ Իրանք ներողություն վերջացնեմ, ուրեմն իրանք նորից չեն տրտընջում, իրանք պատրաստ են կրելու այդ բեռը, իրանք պատրաստ են, թեկուզ Աստված մի արասեն, նորից պատերազմ իրանք ծանելու են այդ, նենց չի որ այդ երեխեքը խուսափում են ինչ-որ բանի, բայց մենք գոնե որպես մարդ, որպես հասարակություն, հլը չասեմ որպես ծնող, որպես պետություն, մենք պետք է չհասկանանք այդ երեխեքի նշանակությունը։ Այսինքն թողենք, իրանք հիմա թասիբով երեխեք են, կռիվ տեսած երեխեք են, իրանց ընկերների հիշատակը հարգող երեխեք են, թողենք դրանց տանենք կործանման։ Այսինքն եթե շարունակում են պաշտպանել հայրենիքը, դրանց նշանակությունը մենք չենք գնահատում։ Դե պաստորեն չենք գնահատում։ Եկեք հաշվի առնենք, որ այդ հայրենիքը 18-20 տարեկաների հայրենիքը չի, այդ հայրենիքը այս բոլոր ստեհավակվածներից հայրենիքն է, այս օպերատորների, այ իմ, այ ձեր բոլորի, այն որ գրում էիք ինչ-որ սիրո խոստովանանքներ, ջերմություն, քնչանք, այն կոնֆետների վրա, նասկիների վրա եւ այլն, որ գրում էիք, այ դուք բոլորը մոռացել եք իրանց, այդ պատերազմը անցավ, այդ երեխեքը մոռացվեցին բոլորի կողմից, մնաց մենակ ծնողի խնդիր է։ Ժամկետային զինծառայողներին ովքեր պետք է փոխարինեն, դա պետք է որոշի մեր ոչ բարով նախարարությունը, մեր կառավարությունը, դա իմ ու ձեր խնդիրը չի, իսկ եթե ինձ տան այդ հարցը, ես կարամ ուղղություն ասեմ ու ասել եմ վարչապետի հետ հանդիպումից ակնկալում եմ, որ այսօր ինչ-որ դրական արդյունք ունենալու ենք։ Վարչապետի վերաբերմունքը միշտ եղել է կառուցողական, ուղղակի այն գերատեսչությունները, ովքեր որ պետքատան համապատասխան իրանց համաձայնությունը, ինչ որտեղ զլանում են, ես չգիտեմ որն է դրան նպատակը, երևի մտածում են այդ երեխեքը շատ բան ունեն ասելու ու չեն ուզում, որ ստեղ լսվի, իրանց ձեռնատու չի լինելու, կամ ուղղակի չեն ուզում գլխացավանքի մեջ մտնեն, դե երեխայա ձրի ծառայում են, թող ծառայեն, էլի։ Այդ դեպքում ես իրանց խորհուրդ տվեցի, եկեք մեր երեխեքի ծառայությունը սարքեք 5 տարի, ի՞նչ ա եղել, պատրաստ են ծառայել։ Այսինքն
Դե եթե ես գնալու եմ պայմանագրով ծառայեմ, բնականաբար վճարվելու եմ, չէ՞, դրա համար։ Այսինքն հայրենիքին մոտոցիկլ ծառայությունը այսուհետ։ Չէ, դուք այսինքն դուք առաջարկում եք երեխեքին փոխելու, փոխարինելի տարբերակներից մեկը, ես հիմա ասում եմ։ Ոչ, ծառայությունը հայրենիքին պետք է մատուցենք բոլորս։ Արտադիր ծառայություն ու մատուցում ենք բոլորս, բայց եկեք հաշվենք, որ այդ երեխեքի ծառայությունը արդեն գերակատարվել է։ Դուք հաշվում եք, կներես վերջացնեմ, դուք հաշվում եք, որ խաղաղ պայմաններում 2 տարի ծառայողը ու այս պայմաններում ծառայողները հավասար պայմաններ ա, կարելի է նույն նշարի վրա դնեք։ Հա՞։ Իմ երեխեն 44 օր պատերազմ անցել, գիտեք ինչ կարգի պատերազմ, բոլոր երեխեքը, մինչև հիմա ֆորմա չի հանեակից, ֆորմով քնում, ֆորմով զարթնում ա։ Այդ ծառայությունը, ստե որոշ փապկասուների ծառայությունը կարելի է հաշվել, դնել նույն նշարի վրա, արդարացի եք համարում։ Ես ունեմ մյուսս, հեսա մեկս եկա մյուսս ա եթալու։ Ոնց եք պատկերացնում, իմ տղեն գնալու ա ծառայի։ Հարցնի աղբորը, կետա կամ չէ, դա գտնա աղբորը ոնց է խրախուսում, աղբորը ոնց են վերաբերվում, այ կորոշի կգնա թե չի գնա։ Ներողություն, այսօրվա հանդիպման ժամ կա, թե դուք հավաքվել եք եւ որոշել եք։ Չէ, կա ժամ, հեսա մի քիչ հետո մտնելու ենք, 12-ից 15-ը պայմանավորվածությունը, հեսա կմտնենք վարչապետի մոտ։ Երբ կա պայմանավորվածություն։ Հա, վարչապետը հրավիրել ա, հանդիպենք։ Ներկայացեք։ Հրայր Կարապետյան։ Դուք ասցիք վարչապետը կառուցողական է, բայց ինչ որ մարմիններ չեն համաձայնում։ Նկատի ունեք վարչապետը համաձայն է պաշտպանության նախարարությունը։ Վարչապետը միշտ հայտնել է, որ ինքը մեր բոլոր պահանջները արդար է համարում։ Այսինքն այդ ինքնին արդեն համաձայնություն կարելի է հաշվել, չէ՞։ Ինքը ասում է լուծում պետք է առաջարկեն համապատասխան գերատեսչությունները։ Կոնկրետ կան տարբեր նախարարություններ, բայց գլխավորը երևի թե պաշտպանության նախարարությունը։ Պաշտպանության նախարարությունն այնց խորը հանգիստ քնի մեջ է, երեխեք ջան, երևի նկատել եք, էլի։ Իսկ վարչապետը քննարկություն ունեցել ՊՆ-ի հետ, այսինքն ունեցել է, վարչապետը ունեցել է բոլորի հետ ու անցած հանդիպմանը ականատես եղանք, ունենք այդ տպավորությունը, բայց ականատես եղանք, որ ամբողջությամբ սուտ են զեկուցում վարչապետին։ Ես կոնկրետ թվերի մասով շատ սուտ էլի, բաց այդ սուտ, անամոթ սուտ, այսինքն որ 11,000 ժամկետային զինծառայող բուժ դնում ա անցել, բուժօգնություն ա ստացել, ոչ մի անձնի չկա։ Բնական է, ձեր որդին կոնկրետ աղբերս, կոնկրետ իմ որդու օրինակը չբերես, իմ որդին բուժ դնման կարիք չունի, իմ որդին ուրիշ կարգի տղա ա, ինքը ծառայելու իմ որդին, ասել ա ես ասել եմ տղես սպասի, մի բան կանենք, ասել ա հեր ջան, սպասելու բան չկա, ես վերջի զինվորն եմ մնելու, ով ստեղից դուրս գա, մեր երեխեքին գիտես որ չեժանացնենք, մեր երեխեքին թող ոչ մեկ չխղճա, մեր երեխեք կռիվ են տվել ջան հայրենիքի համար ու պատրաստ են այդ անելու, բայց մենք որպես մարդ պետք է հասկանանք այդ երեխեքի կողը լինենք, մեզ պետք չեն որ գան ընդեղից ուստի հաշվանդամների շարքը լրացնեն, մեզ պետք է որ գան շուտ բերենք այդ երեխեքին, առողջացնենք ու վերադարձնենք հասարակությանը։ Հիմա կեսը կոտորել ենք, կորցրել ենք, այս մնացած կեսն էլ կորցնենք։ Այս հասարակ այսօրվա վերաբերմունքը հիմա Հայաստանում գտնվող երեխեքի հանդեպ ո՞նց է գնահատում, ի՞նչ ստրեսների մեջ են պահում այդ երեխեքին ու այդ երեխեքի ծնողներին։ Իրանք չգիտեմ, ինչ որ անջերպետ են ուզում առաջացնեն ժողովրդի ու իրանց մեջ։ Կոնկրետ նախարարության մասով եմ ասում։